Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը բարև ձեզ, իմ հյուրն այսօր Angel Investor Club of Armenia, ընկերության համահիմնադիր, Հայաստանում Հարվարդի համալսարանի շրջանավարտների ակումբի անդամ Սամսոն Ավետյանն է։ Բարև ձեզ, պարոն Ավետյան։ Ոլորտը, որին անդրադառնալու ենք եւ որի մասին հա այսօր խոսելու ենք, առանց դրա դժվար է պատկերացնել հասարակական հարաբերությունների, տնտեսության, գիտության որևէ բնագավառ, որտեղ բարձր տեխնոլոգիաները վճռորոշ դերակատարում չունենան։ Հայաստանը այսօր որքանով է մոտեցել ինովացիոն Հայաստան ունենալու այդ ճանապարհին։ Մոտեցել ենք, քայլերը շարունակաբար ավելի մեծ քայլեր ենք անում, բայց պետք է հասկանալ, որ դեռ բավական ճանապարհ կա։ Եթե նայենք կապիտալի ներգրավվածության առումով, ներդրումային հոսքի առումով, բավական մեծացել է այդ ոլորտ։ Եթե նայենք երիտասարդների նոր սերունդների հետաքրքրվածությունը, էլի մեծացել է։ Այստեղ երկու կարևոր խնդիր ունենք, որը այդ խնդիրները ինչ որ չափով լուրջացել են, ասենք ասեմ։ Մեկը ուրեմն մարդկանց քանակն է, որ մենք այսօր չի հերիքում, այսինքն մեր մոտ պահանջարկը այնքան է մեծացել այս ոլորտում, որ մեծ խնդիր է գտնել մասնագետների։ Ու այդ խնդիրը դրանից է գալիս, որ պահանջարկը շատ մեծ տեմպերով մեծացել է վերջին տարիների ընթացքում, բայց առաջարկը, այսինքն կրթված մարդիկ, մասնագետներ չենք հասցնում, ասենք մարդ չկա։ Այդ ու դրա պատճառով ստեղծում են, ասենք, աշխատավարձների բարձրացում, որը մի կողմից դրականա, մյուս կողմից ինչ որ չափով արդեն սկսում են մեր ընկերությունները Հայաստանում նայել դուրս, որտեղ կարելի է եւս աշխատատեղեր ստեղծել outsource-ի միջոցով, որը իհարկե այլ տարբերակներ կան, բայց հասկանալի է։ Երկրորդ խնդիրը, որ մեր գիտության խնդիրն է, այսինքն շատ լավ է, որ մենք ունենք նոր սերումներ, որ ուզում են զբաղվեն, բայց մենք պետք է հասկանանք, որ դու որպես նոր կազմակերպություն պետք է մրցունակ լինես միջազգային շուկայում, արտանման հետ կապած եմ ասում էլի սա։ Ու եթե դու ուզում ես մրցունակ լինես, ինչու նորարարության վրա պետք է գաղափարը ստեղծվի, ու այդ նորարարությունը գալիս է գիտությունից, ու այդ երկու խնդիրը շատ կարևոր խնդիրներ են մեր համար, որոնք պետք է լուծվեն, քալեր արվում են, բայց մենք պետք է հասկանանք, որ դա է ամենամեծ խոչընդոտը այս պահին։ Այսինքն տեմպերը կարող ենք ասել ոլորտի զարգացման ձեզ չեն գոհացնում, կարող էր ավելի արագ լինել, անկախ այն հանգամանքից, թե մասնագետները շատ են, քիչ են, բայց կան, կարելի էր այդ մասնագետներով տեմպերն արագացնել։ Չէ, մեզ շուկան պահանջում է, որ մենք ավելի շատ մասնագետներ ունենանք, որտեղ էլ ամեն անգամ, երբ որ տեսեք, ամեն անգամ, որ մենք ստեղծում ենք որևէ product, որը պահանջարկ ունի արտասահմանում, այդ գումարը, որ գալիս է ֆինանսավորման այդ ստարտափին, օրինակ, հա, այդ ստարտափը ֆինանսավորում է ոչ շենք, ոչ սարք, ոչ մեքենաշինություն, այնպես բաներ չեն, մենք խոսում ենք մարդկանց մասին։ Ու ամեն անգամ, երբ որ մենք ստանում ենք 20-50 միլիոնի ներդրում, շատ ողջունելի է, նշանակում է, որ այստեղ թիմեր պետք է ավելանան, որ որպեսզի այդ product-ը ավելի մեծ շուկաներում լինի, որ շուկայի կարողանա մատուցել այդ product-ը։ Հիմա խնդիրը նորանում է, եթե մարդ չունենք, այդ գումարը նշանակում է, որ ամեն մի կազմակերպություն, որ product-ը ստացվել է, սկսում է ուրիշ կազմակերպությունից մարդ վերցնել։ Ու այդ առումով տենց այդ դրական դինամիկա չի, այսինքն երբ որ ներդրում ես ստանում, այդ մարդկանց աշխատանք պետք է վերցնես, ու շատ լավ կլներ, որ այդ լրացվեին նոր սերումներով այդ նոր տեղերը։ Բայց կարծես թե դրա կարճաժամկետ լուծման մեթոդը եւս կա, ներգրավել, դրսից ուժեր։ Մենք ինչպես ենք աշխատում այդ ուղղությամբ։ Ես այդ միտքը լսել եմ տարբեր տեղերում, ոչ թե միայն դա ոլորտում, դա մի կոմից գուցե աշխատող է, չգիտեմ, ինչ որ սոցիալական խնդիրներ կարող են առաջանալ, այսինքն ժամանակի ընթացքում դա մեկ, նայած որտեղից են այդ մարդիկ գալիս, չգիտեմ, եթե դու ունես փյուրքի ներուժի մասը, այո, հա, դրա հետ կանկասկած ես համաձայնում, բայց եթե դու ունես մեծ մարդկանց մեծ խավ, որը Հայաստանում աշխատում է ոչ պրոդուկտիվ ոլորտներում, նշանակում է, որ դու շատ մեծ պոտենցիալ ունես այլ ոլորտներից մարդկանց բերել դեպի ավելի շատ ավելի պրոդուկտիվ արդյունավետ ոլորտ։ Այսինքն, այսպես, հա, ձևակերպենք, կան ներուժը, կա, պարզապես պետք է այդ մարդկանց բերել դաշտ, հա, իսկ ինչ անել, որպեսզի այդ տեղափոխումը կարողանան իրականացնել, կրթության հարցն է դա։ Դա կրթությունն է, դա կարևոր այն է, որ երկու բան կա, նախ պետք է երիտասարդները կամ նոր սերունդ երեխեքը պետք է
իսկապես տեսնեն օրինակներ, ձեռներեսների հաջողած օրինակներ, գիտնականների հաջողած երեխեք, որ այդ երեխեքը իսկապես տեսնեն, որ այս ուղղությունով մենք կարող ենք դառնալ շատ հետաքրքիր ոլորտում ապագա տեսնել։ Դա շատ կարևոր է։ Երկրորդը պետք է հնարավորություն տասը երեխաներին։ Այսինքն այն դպրոցները, որ գործում է ոչ թե Երևանում, այլ Երևանից դուրս, այլ դպրոցների միջոցով այդ երեխաների ներգրավվածությունը մենք կարող ենք ու հետաքրքրությունը դեպի այս ոլորտներ կարող ենք մեծացնել։ Ես որևէ ոչ մի երեխա, ոչ մի մարզում կամ գյուղում ավելի քիչ հնարավորություն չպետք ունենա մեզանից, որոնք ստեղ ենք։ Ոչ ես, ոչ էլ որևէ մեկը։ Պետք է ենթադրենք, որ եթե դու կա ինչ-որ խավ, որը պետք է զբաղվի այս ոլորտով, այս մյուս խավը դրան ունակ չի, ոչ, եթե դու ստեղծես հնարավորություններ, բոլորն են կարող են ու կարող են զբաղվել դրանով ու ունակությունը դրա ունենում, պետք է ուղղակի պետք է հնարավորությունը տրվի այդ երեխաներին։ Այսօր հարցազրույցից առաջ ինձ բռնեցրի այն մտքի հետ, որ երբ ասում ենք բարձր տեխնոլոգիաներ, շատերը, հա, հարության մեջ չեն հասկանում ինչի մասին է խոսքը։ Դա գուցե բնական է, հա, որովհետև գուցե մարդիկ հետաքրքրություն չունեն։ Ես նկատի ունեմ նոր սերնդին, որոնք հետաքրքրված են նոր ինովացիոն տեխնոլոգիաներով, այլ սովորական շարքային քաղաքացիների մեծ մասը չգիտի ինչ է բարձր տեխնոլոգիան, եւ նաեւ չգիտեմ որքանով այս օրինակը կապ կունենա իմ ասացի հետ։ Երեկ, երբ որ անկախության 30-ամյակի տոնակատարության ժամանակ դրոնների հետաքրքիր ցուցադրությունը շոու էր, դրանից հետո սոցիալական ցանցերում նույնիսկ վարչապետի տեկնացու, նույնիսկ նախկին քաղաքական գործիչներ սկսեցին քննարկել, թե այլ ինչու այդ դրոնները չօգտագործեցիք պատերազմի ժամանակ եւ մեր տղաներ բարակտարների դեմ ինչու չանեցիք։ Սա եւս այսինքն խնդիր կա հասկանալու համար, թե թարապես այս ոլորտը ինչի մասին է։ Իսում եք այս տեսակետը։ Դե քաղաքական մեկնաբանություններ չանեմ, տեսեք, մենք ես կարծում եմ ամբողջ մեր ամբողջ հասարակությունը ցավոք սրտի ստիպված եղավ շատ կարճ ժամանակում ու շատ ցավալի այսն ժամանակներում ապրելով հասկանալ, որ այս տեխնոլոգիաների ու այս ՏՏ-ի ոլորտն է, որ կարողանա ապահովել Հայաստանի եւ երկարաժամկետ անկախությունը եւ ինչ-որ չափով գտնվածությունը այս տարածաշրջանում։ Ու մենք պետք է սա հասկանանք դրանից առաջ իհարկե, բայց կան դեպքեր, որ դու քո սխալների վրա ես հասկանում, այլ ոչ թե ուրիշների։ Ու դա այդ դեպքերից մեկն է ցավոք։ Բայց դրական այն է, որ այդ տրավմայով անցնելով ես կարծում եմ մեր ամբողջ հասարակությունը գիտակցում է, որ այս տեխնոլոգիան ոչ ինքը ստեղծում է, բազմապատասխանաբանականից դուրս, այսինքն ինքը տնտեսության համար ավելի մրցունակակ ես դարձնում, ավելի բարձր հնա, ավելի բարձր ապրելակարգ, այդ է, որ տանում է երկրներին առաջ։ Հիմա խնդիրը այն է, որ կան հասարակություններ, որոնք ավելի արագ են, ասենց ասեմ, վերցնում տեխնոլոգիան, ադապտացվում տեխնոլոգիային, վերցնում տեխնոլոգիաները, օգտագործում տեխնոլոգիան, կարող կան հասարակություններ, որոնք մի քիչ ավելի պահպանողական են դառնում։ Ու եթե նայենք զարգացած երկրներին, այնտեղ դա շատ մեծ, ասենց ասեմ, մրցակցային ուղղություն է, որ դու ավելի արագ վերցնես տեխնոլոգիան, օգտագործես դե տեխնոլոգիայի շուրջ ստեղծես ապրանքներ ու վաճառես այդ ապրանքները։ Եթե դու այդ մրցակցությունը կարծես թե չկա, ու դրա հակառակ կողմը այն է, եթե դու ավելի պահպանողական ես, ասում ես, չէ, թող իրանք փորձեն, անեն, ես չեմ հավատում, սրա չի ստացվի եւ այլն, խնդիրը այն է լինում, երբ որ իրանք մի բան անում են, դու դառնում ես մեկը, դու այդ տեխնոլոգիան մի օր ներկրելու ես կոմոդ, ու երբ որ դու ներկրելու ես, ինքը սովորաբար տեխնոլոգիան նաեւ ստեղծում է աշխատուժի ավելցուկ, այսինքն գործազրկություն, ու դու ստիպված ես լինելու այդ ներկրել կոմոդ ստեղծել գործազրկության խնդիրները գուցե, իսկ իրանց մոտ աշխատատեղեր են բացվում, գիտությունը զարգանում, վերլուծություն, այսինքն ինչքան դու կարողանաս ավելի շատ տեխնոլոգիան վերցնել, բացի մենք տեսանք, որ ինչ ձևով աշունը մեր մոտ ավարտվեց ու ինչ պատճառով։ Եթե տեխնոլոգիաները դնենք մի կողմ, զուտ տնտեսականի մասին խոսենք, տնտեսության համար է, եթե մենք ուզում ենք լավ ապրելակարգ ունենանք, այդ շատ կարևոր համ հասարակության հետակապված, համ պետության կառավարության հետակապված, համ բիզնեսների հետակապված, այն բոլորս է պետք է կարողանանք այդ մեր արտադրողականությունը բարձրացնել տեխնոլոգիաների միջոցով։ Մի միջանկյալ հարց, մենք խոսեցինք տեմպերի մասին համեմատած համաշխարհային շուկայի դինամիկայի հետ, եւ եթե փորձենք համեմատել տարածաշրջանային մեր հարևան երկրների հետ, ապա պատկերը իսկապես մտա ու քիչ է կրկին, թե այդքան էլ չէ։ Միատել որ օրինակ բարձր տեխնոլոգիաների ոլորտի զարգացման տեմպերը Հայաստանում, եթե համեմատենք մեր հարևան երկրների հետ, հա, մտա ու քիչ է։
Դե ես կարծում եմ մեր ասենք թե էկո համակարգը բավականին մրցունակ է տարածքի շրջանի էկո համակարգի Թուրքիայի հետ մի քիչ դժվար է համատել որովհետև շատ ավելի մեծ երկիր է ու տենց մեր համար առանձնապես ուշադրություն չենք դարձրել այդ երկրի վրա օրինակ Վրաստանի հետ իմ պատկերացմամբ մենք բավականին մրցունակ ենք Վրաստանի եւ Ադրբեջանի կամ այլ երկրների հանդեպ հետ համեմատելով Հայաստանի էկոհամակարգը, բայց ելի մենք զարգանալու տեղ ունենք, այսինքն 3 4 5 10 տարվա ընթացքում սենս տիպի էկոհամակարգ չի ստեղծվում, ինքը պետք է ինվաստ լինի ելի համասարաների գիտության վրա, որ մեր մոտ էս պահին այդ թույլ օղակն է։ Հայաստանի տնտեսության կառուցվածքում դուք փոփոխության անհրաժեշտություն այսօր տեսնում եք, թե իր հունով գնում եք։ Դե էլի փորձեմ ես տեխնոլոգիան նորարարության կողմից ասել, որ մեր մոտ ստարտափները, օրինակ, որ դիմում են մեր կազմակերպություն, իրանց մեծ մասը այս պահին իհարկե արհեստական բանականության վրա են դրված, ծրագրավորման վրա են դրված, բայց իմ համար զարմանք էր այն, որ երբ որ մենք սա սկսեցինք տարիներ առաջ, շատ ավելի սպասելից, շատ ավելի իմ սպասելիքներից ամենանեպ, շատ ավելի շատ կազմակերպություններ են դիմում ֆինանսավորման համար, որոնք աշխատում են առողջապահության ոլորտում, ու դա ինչ որ չափով բավականին լավ տենդենս է, որ մենակ մի ուղղությունը չի զարգանում, այլ զարգանում է նաև ինչ առողջապահություն, գուցե եւ ինչ որ ախտորոշում, դիագնոստիկա, դեղորայքի առումով ինչ որ բաներ կան, նախագծեր կան, ու դա շատ դրական է։ Ես կարծում եմ մեր մոտ ու սա ինչ որ չափով կապում նաև ձեր հարցին, որ մենք պետք է նաև զարգացնենք ինչ որ ունակություններ, կարողություններ նաև ասենց ասեմ արդյունաբերական ոլորտում, hardware ասած անգլերենով օգտագործեմ այդ խոսքը, որը ասենք արդյունաբերական ոլորտն է, ու մենք ունենք տենց բավականին հաջող օրինակներ ունենք, շատ չեն ցավոք սրտի, բայց երբ որ դու կարողանում ես ստեղծել product-ներ, որոնց ավելացված արժեքը բարձր է, այսինքն դու ոչ թե ծախսով ես մրցում, այլ մրցում ես ավելացված արժեքով, նույնիսկ այդտեղ մեր բոլոր խնդիրները վերսրած սամաների կամ շուկաների հեռավորության առումով այդ խնդիրներն էլ ինչ որ չափով երկրորդական են դառնում։ Եթե դու ստեղծում ես լավ product, այդ ավելացված արժեքի նշեմը բավականին բարձր է, այդ շահույթի մարժան, ու դու նույնիսկ եթե ծախսեր այդ բարձրն ու մեկը կարողանում ես շահույթաբեր բիզնես։ Այդ լավ product-ը մենք ստեղծում ենք դրսի համար միայն։ Դրսի բանջարքի համար, կարծես թե շատ ժամանակ այո, բայց մենք պետք է նաև հասկանանք, որ որպես փոքր բաց երկիր, որևէ փոքր բաց երկիր զարգացած հաջողակ երկիր վերցնես, ինքը մենակ իր շուկայի վրա շուկայով չի զարգացել, դարձել զարգացած ու հարուստ։ Այդ երկրների, ասենց ասեմ, գոյատևման կարևորության մեծ մասն է, որ ինքը կարողանա արտահանել, որնդը ծախսերի խնդիր կա, այնտեղ տարբեր խնդիրներ կան, ու այդ առումով բոլոր երկրներում է բիզնեսների մեծ մասը, ելի եմ ասում հաջողակ երկրների մասնա խոսքը, բիզնեսների մեծ մասը արտահանման վրա են ուղացում վերցել, ու դա նորմալ է, բայց չի նշանակում, եթե դու արտահանում ես, դու նաև ներքին շուկա չես սպասարկում։ Տեսեք, կառավարության հնգամյաց ծրագրում բարձր տեխնոլոգիաների զարգացման առաջնահերթություններ կան, այս ոլորտում կառավարությունը նախատեսում է մինչև 2026 թվական ունենալ 35,000 զբաղվածներ եւ ոլորտի շրջանառությունը հասցնել 500 միլիարդ դրամի, որը կազմում է ՀՆ-ի 6-7%-ը։ Դուք հնարավոր համարում եք հաշվի առնելով այս ոլորտի զարգացման դինամիկը։ Եթե այդ թիվը նշված է, ուրեմն հաշվարկներ ամեն դեպքում եղել են։ Գներիկ։ Եթե թիվը նշված է, ուրեմն հաշվարկները արվել են, ու այդ առումով ես ասենք երկրորդ անգամ չեմ հաշվելու, բայց ասենք եթե նշված է, ուրեմն հաշվարկը ներուժի պակաս կա, այսինքն կադրերի խնդիր կա, մասնագետների խնդիր կա, 35,000-ը քիչ թիվ չէ, հա՞։ Դե ինչքան ես հասկանում, 19,000-ը այսօրվա թիվն է, 16,000 ավելացնելը, ես կարծում եմ խնդիր չի, տեսեք, մասնագետ ստեղծելու սենց ասեմ բանի մակարդակով է, ոչ 10 տարվա փորձ ունեցող մասնագետի համար ծրագրավորում կամ այդ տիպի ոլորտում առաջի սենց ասեմ մակարդակից սկսելը տևում է մոտարապես 9 ամիս կամ մի տարի, այսինքն 6-9 ամիս տևում է, որպեսզի դու կարողանաս ինչ-որ մասնագետ պատրաստես կրթական միջավայրից, որը կարողա սկսի աշխատել
տեխնոլոգիական կազմակերպությունը, այսինքն եթե մենք վերցնում ենք այդ 9 ամիսը, մենք ունենք, չգիտեմ, 5 տարի, նշանակում է այդ բավականին երկար ցիկլ է, որը մենք կարող ենք օգտագործել, ու ես կարծում եմ, եթե թիվը դրված է, հաշվարկները արվել են, ես կարծում եմ, ուրեմն պետք է բանանենք, որը իրական է։ Եվ նաև այս համատեքստում կցանկանայինք խոսել ռազմարդյունաբերության մասին, որովհետև այսօր շատ է խոսվում, եւ նաև մեր պատերազմից հետո այդ առաջնահերթությունը եկել է, եւ Հայաստանի կառավարությունը որպես շոգեքարշ նաև տեսնում է զարգացման հնարավորություն ռազմարդյունաբերությունը, մանավանդ հաշվի առնելով 5-րդ սերնդի պատերազմը, նաև ասիմետրիկ պատերազմի մոդելը, Հայաստանի այդ ներուժ ունի ռազմարդյունաբերության։ Մենք գիտենք, որ մենք ունենք մի քանի ընկերություններ, որոնք բավական հաջողված մոդելներ նույն ԱՏՍ-ների հետ կապված ունեն, արտադրում են, բայց դրանք բավական քիչ են, որպեսզի ներքին պահանջարկը բավարարեն, եւ այդ մասին մեր տաղավարում բարբերաբար խոսում են գործարարները։ Դուք ինչպես եք տեսնում։ Տեսեք, ես կարծում եմ, որ ներուժը կա, ես հույսով եմ, որ այդ ներուժը չի օգտագործվի այն առումով, որ մենք պատերազմ չենք տեսնի տարիներ շարունակ։ Բայց ես կարծում եմ նույնիսկ այդ պարագայում, եթե դու ինչ-որ չափով լավատես ես կոնֆլիկտների առումով, ես կասեմ, մեկ այդ ուղղությունը պետք է զարգացնել, որովհետև ինքը ինչ-որ չափով ստեղծում է պահանջարկ կազմակերպությունների համար, այսինքն դու ստեղծում ես կարողություններ քո երկրում արդյունաբերական, որոնք պարտադիր չէ օգտագործել ռազմականում, իրանք օգտագործում այլ ոլորտներում արտանման հետ կապված կամ այլ ոլորտներ զարգացնելու համար, այսինքն այդ ոլորտը պետք է զարգացնել, ուղղակի պետք է նաև նենց անել, որ ինքը երկու տիպի ապրանքներ առաջարկի, ու հույսով ենք, որ ոչ թե հույսով ենք, այսինքն սովորաբար այդ մասնավոր սեկտորի օգտագործումը շատ ավելի մեծ է լինում, բայց իհարկե դու ստեղծել ես ինչ-որ չափով գնում գիտություն, վերլուծություններ, այսինքն ու այդ ամեն ինչը տեղափոխվում է նաև մասնավոր դաշտ, որտեղ դու արդեն ապրանքներ ես ստեղծում մասնավոր հատվածի համար, արտանման համար, այսինքն դա պետք է զարգացնել ու էֆեկտները գիտենք ոնց են լինել։ Այս ոլորտում նաև շատ կարևոր են ներդրումները, հա, վիճակը ներդրումների առումով ինչպիսին է, եւ պետության մասնավորի հարաբերությունը, երկխոսությունը դուք ինչպես եք գնահատում։ Նորության մասին, նորական ոլորտի մասնա խոսքը։ Դե մեր մոտ այս պահին կարելի ասել որոշ մակարդակներով ֆինանսավորման տենց մեծ խնդիր չկա, ելեմ խնդիր ասում, ելի ասում եմ գիտությունը մասնագետների պակասնա, պակաս կա, եւ ֆինանսավորման իհարկե խնդիրը տենց մեծ չի, բայց էլ մենք որտեղ մի մակարդակում գուցե խնդիր չկա ֆինանսավորման, այսինքն նորաստեղծ, այսինքն առաջի տենց փուլի ստարտափների համար ֆինանսավորման տենց խնդիր չկա, բայց երբ որ ստարտափ ավելի մեծանում է, ասենք ավելի մեծ կազմակերպություն դառնում, այդ ժամանակ արդեն մեծ մասը դիմում են արտասահման ու ֆինանսավորման տեղից է գալիս։ Հիմա մենք պետք է նենց անենք, որ ստեղի այդ կապիտալի շուկան ինչ որ այդ կառույցները, որ մենք ունենք, իրանք եւս զարգանան, որ կարողանա ֆինանսավորել նաեւ ավելի բարձր, ավելի գոյացած, ասենց ասեմ, հասունացած կազմակերպությունների, այդտեղ գուցե եւ ինչ որ չափով աշխատանք կա անելու։ Ինչ վերաբերվում է պետության դերին, ես ավելի շատ կուզենայի, որ պետությունը ոչ թե կուզենայի, այն ինչ որ ես եմ տեսնում դրսի փորձի հետ համատելով, այսինքն զարգացած երկրներում, այն է, որ այնտեղ պետությունը ավելի շատ օժանդակում է գիտության ոլորտին, այլ ոչ թե ներդրում է անում կազմակերպություններում։ Գրանտեր կան, իհարկե, դա ինչը շատ լավ է, բայց ավելի եթե մենք ավելի շատ գիտության վրա ուշադրություն պետք է դարձնենք ֆինանսավորման հետ կապված։ Ես հիշեցի, որ տարիներ առաջ մի տենդենս կար, որ ստարտափերը հա սկսվում էին, այս գաղափարը կար, հավաքվում էին, հիմքը դնում էին եւ վաճառում էին։ Դա շարունակվում է, նորմալ տենդենս է դա։ Ես ճիշտ ասած, դե բոլոր ստարտափներն է ինչ որ չափով պետքա ոնց ասեմ, կամ կապիտալի շուկայում վաճառվեն, փոքր-փոքր բաժնետոմսով կամ է վաճառվեն։ Բայց դրսի շուկայի մասին է խոսքը։ Այո, այո, կամ վաճառվեն ինչ որ ավելի մեծ կազմակերպության, օրինակ մեր ստարտափները, որ մենք կամ մեծ կազմակերպությունները, որոնք ստեղ ունենք, լինի դա VMware, ասենք Synopsys եւ այլն, իրանք ոնց են հիմնվել Հայաստանում, իրանք հիմնվել են, որտեși իրանք ինչ որ նախաձեռնություն հայկական բաժնետիրոջ կողմից տեղ արվել ու այդ իրանք գնել են այդ կազմակերպությունը ու ստեղ հիմնվել են։ Այսինքն դա բնական է ու բոլոր ստարտափները, որ ասում ենք, դրսից են գնում, որտեղ իրանք ստեղծել են ապրանքտ, որը դրսում է պահանջարկ այդ ապրանքտի։
Գաղափար արտահանող ենք նաև, հա, այս առումով։ Այո, այդ առումով, երբ որ ինքը գնում է մեր ստարտափին, ինքը նաև ստեղ է ինչ-որ չափով հիմնվում, այդ նոր կազմակերպությունը միջազգային, ու ստեղ իրա լավագույն փորձն է բերում, ասենք թե կազմակերպություն հիմնարկը ղեկավարելու փորձն է բերում, մշակութային ինչ-որ չափով մերիտոկրատիա եւ այլն, ասենք թե, ու այդ ամենը բավական դրական, այսինքն այդ փորձի շրջանառությունը տեղ ունենում, ու նաև ամեն ինչը, որ մենք խոսում ենք արտադրողականությունից, ամեն ինչը չի գալիս սարքավորումներից, արտադրողականությունը գալիս է դու ինչ տիպի մշակույթն ես կազմակերպությունում, կա քաղաքականություն, մարտիկով որ ավելի շատ բարձր աշխատավարձ են ստանում կամ պաշտոնի բարձացում են ստանում, դա մերիտոկրատիայի վրա հիմնված է, հիմնված է ծանոթության վրա, այսինքն այդ ամեն ինչը նաև արտադրողականությունը նաև այդտեղից էլ է բարձրանում, դենց որ դա էլ է բնական։ Մենք քանի որ խոսեցինք ներդրումների եւ պետության դերակատարման մասին, նաեւ շատ հակիրճ անդրադառնանք, արդյոք Հայաստանի օրենսդրական բազան, օրենսդրական կառկավորումները այդ ներդրումների համար, նաեւ դրսի ներդրումների համար խոչընդոտներ չեն ստեղծում, դուք կառկավորման կամ նոր փոփոխության հնարավորությունները ինչպես եք գնահատում։ Մենք դեռ այս պահին չենք բախվել այդ խնդրին։ Չէ, այդ խնդրին չենք բախվել, երևի ամենամեծ խնդիրը այս պահին անորոշությունն է, որը ներդրումային համար, ներումների համար ամենախնդրահարույցն է Հայաստանում այս պահին, բայց կարելի ասել նաև մեր կազմակերպությունում, այսինքն մենք ակտիվությունը մեր կազմակերպությունում ինչ որոշ չափով փուլերով անցավ, այսինքն աշնանը, ձմրանը, գարնանը, համարը, բայց այս պահին կարող եմ ասել մեր առաջի տարինա, որ մենք 4 անգամ ներկայացումներ ենք ունենալու ստարտափների ներողների համար, նախկինում 3 է եղել, որովհետև էլի ստարտափների քանակն է մեծացել, որոնք բավական որակով product-ներ են ստեղծում, եւ նաեւ ներողների կողմից էլ բավական հետաքրությունը բարձրացել է բոլոր փուլերից, բոլոր փուլերից հետո վերականգնվում է կամաց-կամաց։ Ես համ վերականգնվում է, համ ես կարծում եմ ավելի աշխուժացել, արդեն մարդիկ իրանք են ուրիշների հետ կապնում, մեզ կապի մեջ մտցնում, իրանք են իրանց մեջ ավելի շատ կապերը ավելի լավ հաստատվել, ավելի շատ իրար հետ են շփվում, այսինքն այդ պլատֆորմի ու ցանցի գաղափարը սկսել է շատ ավելի լավ աշխատել, ու մարդիկ իրար հետ շատ ավելի շատ են աշխատում հիմա, քան ցանկ են նախկինում։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, զրուցում էի Angel Investor Club of Armenia ընկերության համահիմնադիր, Հայաստանում Հարվարդի համասարանի շրջանավարտների ակումբի անդամ Սամսոն Ավետյանի հետ։ Իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում։